Aziz milletim. İmsireli ժողովուրդ, ուզում եմ մեր ուրախությունը ձեզ հետ կիսել, Թուրքիան իր պատմության ամենամեծ բնական գազի աղբյուրն է գտել Սևծովում. Թուրքիա, aziz milletim. Մեր Ֆաթի հետախուզական նավը 320 միլիարդ խորանարդ մետր գազ է հայտնաբերել, և սա դեռ սկիզբն է. Էրդողանի ուրախությանը չափ ու սահման չկա. Սևծովում 65 միլիարդ դոլարի գազ են գտել. Սա Թուրքիային լրիվ հերիք է էներգետիկ գերտերություն դառնալու համար։ Էրդողանը շփոթվա սկզբից հենց այս մասին էր ուզում պատմել թուրքերին։ Սա է այն լավ լուրը, որ Թուրքիայի համար նոր դարաշրջաներ բացելու։ Այդքան սպասումներ ձևավորելուց հետո տարօրինակ է, բայց Թուրքիայում առանձնապես ոգևորված չեն։ Մինչև 2023-ը ով գիտի, ում ձեռքում է լինելու այդ գազը։ Դե մտածում եմ, այդ ամբողջ գազը մեզ չի մնա։ Սևծովում լիքը երկրներ կան, նրանց հետ երևի ստիպված կլինենք կիսվել։ Չգիտենք, այդ գազը մեզ կհասնի թե չէ, որովհետև Ադրբեջանը դրանից ավելի շատ էներգետիկ աղբյուրներ ունի, բայց ժողովրդի վիճակից չես ասի։ Միջազգայնագետ Անահիտ Նալբանդյանը հակված չէ հավատալու գտնված գազի ծավալների մասին Թուրքիայի ներկայացրած թվերին։ Կարծում է, դա ավելի շատ հայտարարություն էր ներքին լսարանի համար։ Այդ երկիրը մեծ-մեծ բարերով փորձում է համաշխարային ուժ դառնալ, բայց ըստ փորձագետի ճիշտ հակառակն է դուրս գալու։ Իրականում Թուրքիան մեկուսացել է արդյունքում։ Ինչ է տեղի ունեցել, փաստորեն Եվրամիությունը օգոստոսի 20-ին, իդեմս Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարների հանդիպում տեղի ունեցավ և Եվրամիությունը փաստորեն հայտարարեց, որ չի ընդունի որևէ անօրինական քայլ, որը Եվրամիության ինքնիշխանության դեմ է։ Սա շատ կարևոր է Հունաստանի համար, որովհետև թերևս այստեղ արդեն հարաբերությունները փոխվում են երկու Հունաստան-Թուրքիա հարաբերություններից դեպի Եվրամիություն և Թուրքիա։ Իսկ ամեն ինչ սրվեց, երբ Թուրքիան հայտարարեց, որ իր Օրուչ Ռեիս նավը հետազոտություններ է սկսել միջերկրական ծովի արևելյան հատվածում, որը Հունաստանը համարում է իր տնտեսական գոտին։ Սեյսմիկ հետախուզման մասին տեղեկությունից կարճ ժամանակ անց նիստ գումարեց Հունաստանի ազգային անվտանգության խորհուրդը։ Զինված ուժերը բերվեցին մարտական պատրաստվածության բարձր աստիճանի։ Թուրքիայի նախագահը հայտարարում էր, որ իր երկիրը կշարունակի սեյսմիկ հետազոտությունը և անպատասխան չի թողնի թուրքական նավերի վրա ցանկացած հարձակում։ Սակայն վաղը վերջանում է միջերկրականում Թուրքիայի սեյսմիկ հետազոտությունների թույլտվության ժամկետը։ Վաղվանից թերևս կերևա ինչ գործողությունների կդիմի Թուրքիան, այսինքն Հունաստանը ինչ է ասում, ասում է, մենք կսկսենք երկխոսությունը միայն այն բանից հետո, երբ որ դու կդադարեցնես քո անօրինական գործողությունները։ Իհարկե այդ երկխոսություններին աջակցում է նաև Եվրամիությունը, մասնավորապես իհարկե Մերկելը, որը որ վախեր ունի ինչ խոսք թուրքական կողմից միգրացիոն հոսքերի առումով և ինչ որ կերպ փորձում է հարցը լուծել բանակցությունների միջոցով։ 10 տարի Հունաստանում ապրած փորձագետը կարծում է, առաջիկա շաբաթը հույն-թուրքական կիսապատերազմի համար կարևոր է լինելու։ Հույները փորձելու են ինչ-որ կերպ բանակցությունների սեղան բերել Թուրքիային, բայց Սևծովում այսպիսի գազային հաջողություններից հետո դա շատ ավելի դժվար է լինելու։ Լիլիթ Մուրադյան, Վաչե Մատինյան և Մուշեղ Սիմոնյան, Հայլուշ։